Անդիսավոր երդվում եմ, ազնիվ և բարեխիրճ կատարել փաստաբանի պարտականությունները, պահպանել փաստաբանական գաղտնիքը, պաշտպանել վստահորդների իրավունքները, ազատությունները և շահերը, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, օրենքներով և փաստաբանի վարքագծի կանոնագրքով։Այսօր մեր համայնքի համար հիշարժան օր է, որովհետև 64 փաստաբաններ պետք է ստանան արտոնագրեր։ Ասեմ, որ որակարման քննությունները բարդ էին ինքնին, և մեր շրջանավարտներից 13 անձ կտրվեցին քննություններից, 15 աշխատանքով, որովհետև յուրաքանչյուրը 3 աշխատանք էր քննություն հանձնում, պրակտիկ աշխատանքներով հայցադիում էին կազմում, վերաքնիչ բողոքներ էին կազմում, դեյնթոլոգիայի խնդիրներ էին լուծում։ Փաստաբանական դպրոցում սովորում են 1 տարի ժամանակով, բավականին բարդ ուսուցում են անցնում։ Ասեմ, որ փաստաբանը ոչ միայն ստանձնում է պարտականություններ իր վստահորդի հանձնարարությունը կատարելու, այլ նաև հասարակությունում նա ունի կարևոր դեր, ինչպես եվրոպական դատան էլ իր մի շարք որոշումներում նշել է։ Փաստաբանը հանդիսանում է հասարակության և արդարադատություն իրականացնող մարմնի միջնորդը, այսինքն նա է հասարակության ձայնը հասցնում արդարադատություն իրականացնող մարմնի առջև, և այդ առումով նա որոշակի առանձնահատուկ դեր է ստանձնում։ Եվ մեր խնդրին է, որպեսզի փաստաբանական համայնքի հեղինակությունը բարձրացնենք, փաստաբանը իր դերը և նշանակությունը ճիշտ պատկերացնի և իր մասնագիտական պարտականությունները կատարի անվախ և համարձակ։ Քանի փաստաբան ունենք այսօր? Ունենք 1650 մոտ փաստաբան, մեր գործընկերները շուտով կհամալրեն են, ավելի թիվը կմեծանա։ Հայաստանում դատական համակարգը շարունակում է անկախ չլինել, անկախ մարմին որպես չդիտվել։ Փաստաբանների համար այդ ինչ լրացուցիչ խնդիրներ են առաջանում, և արդյունքների մասին մի փոքր փաստաբանների արդարություն հասնելու համար արդյոք դա չի խանգարում։ Արդարադատության համակարգը ուղղակիորեն ազդում է փաստաբանի գործնեության վրա, չի կարող, այսպես ասեմ, ոչ անկախ դատական համակարգում փաստաբան իրեն լավ զգալ։ Հակառակը, որքան դատական համակարգը աշխատի անկախ, այնքան փաստաբանի դերը կբարձրանա։ Բայց ասեմ, որ անկախ դատական համակարգ ունենալու հարցում էլ փաստաբանների դերն է կարևոր։ Եկել է, ինձ թվում է, փաստաբանության համար ոսկե մի ժամանակաշրջան։ Տեսեք, թե ինչ է կատարվում դատական համակարգում։ Շաբաթ չի լինում, որ մի քանի արդարացման դատավճռի մասին չլսենք, նման բան երբեք չի եղել։ Այսինքն գալիս է մի ժամանակաշրջան, երբ որ բանի մած փաստաբանական հմտություններին տիրապետող փաստաբանը կարող է կայանալ, առկա է մրցակցային դատավարություն, որտեղ փաստաբանը կայանում է։ Այսօր նենց դատավորներ են արդարացման դատավճիռ ներկայացնում, որ 20-25 տարվա ընթացքում չեն կայացել։ Ուրեմն եկել է մեր ձեր ժամանակը։ Մեզ մոտ տարիքային սահմանափակումներ չկան, բոլոր անձինք, ովքեր ունեն բարձրագույն իրավաբանական կրթություն, կարող են դիմել փաստաբանական դպրոց, հանձնելով համապատասխան քննությունները, ընդունվել փաստաբանական դպրոց, այնուհետև շարունակել իրենց ուսուցումը դպրոցում և հանձնելով որակավորման քննություններ ստանալ փաստաբանի արտոնագիր։ Իրավագիտության մեջ, ինչպես տղամարդիկ են իրենք դրսևորումը գտնում, այնպես էլ կանայք, և բնականաբար նաև շարունակում են իրենց գործունեությունը փաստաբանության բնագավառում։ Այս առումով մեզ մոտ գենդերային հավասարությունը կարելի ասել պահպանվում է, մենք ունենք շուրջ 40 և ավելի տոկոս ուրեմն կանայք փաստաբաններ։ Արտոնագիրը նախ և առաջ մեծ պատասխանատվություն է, քանի որ փաստաբանները հասարակության մեջ ունեն առանցքային դեր իդեմս արդարության հաստատման, ինչու՞ չնայev արդարությունը մեկտաբանելու, և ըստայեմ, որ ես և իմ գործընկերները, այս պատասխանատվությունը մեծ պատվով են ստանձնելու և ծառայցնելու են ճիշտ և իրական նպատակներին։ Հետայացքեցի, հասկացա, որ երևի մանկական երազանք էր, ինչ-որ արդարության ցգտում, ինչ-որ փոփոխությունների հասնելու ցգտում, ու կարծում եմ, որ պետք է, որ ի նպաստ արդարության կայացման օգտագործենք այս վկայագրերը։